Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Վերջերս ԿԳՄՍ-ն ի վերջո որոշում կայացրեց հայոց պատմությունը փոխարինել Հայաստանի պատմության։ Ինչ է այս ամենը իրենից ենթադրում, ըստ իրենց իրենք ուզում են ավելի հայրենասեր սերունդ կրթել եւ դասարանել։ Նրանք ուզում են մեր էությունը փոխեն։ Սա հնարավոր չէ, ես մի քանի անգամ ասել եմ, բացառվում է, իրենց նպատակին չեն հասնելու։ Դա ոչ հայ նշանակությամբ է, բոլոր իրենց ելույթները, կենսակերպը, սահման գնալը, սահմանակցելը, այս բոլորը միևնույն է, մի բանի է հետապնդում, հայ էությունը վերացնեն։ Նրանք ասել են, որ շարժումը վերանում է, իրենք են վերանալու, այս շարժումը հայկական, համահայկական շարժում է եւ վստահեցնում եմ հաղթանակ է արձանագրելու։ Նրանք կարծում են, որ գործող իշխանությունը կարծում է, որ Հայաստանի պատմություն փոխելով մենք ավելի շատ պետք է արժևորենք պատմությունը, պետությունը։ Դուք ինչ կարծիք եք։ Ձեր կարծիքով հայ պատմության հիմնադիրը խորենացին այս մարդկանց չափ խելք չուներ, որ գրեց հայոց պատմություն եւ արձանագրեց, որ հյուսիսային ցեղերի ամենատաղանդաշատ ցեղը։ Ուրեմն սրանց խելքին չափ չունի, չեր մտածում խորենացին, դա հայոց պատմություն է եւ այսօր մեր ինքնությունն են ուզում վերացնել հայոց պատմությունը վերածնելով։ Ասում է հայոց պատմությունը դա հայ ժողովրդի պատմությունը պետության քիչ-քիչ դրվագներով, իսկ Հայաստանի պատմությունը պետության պատմությունը այն դրվագներով եւ Հայաստանը քանի դար են հանում մեր պատմությունից, քանի դար են հանում, կարող եք ասել իրական Հայաստանի միջև բաժանում չկա այդպիսի բան, այդ մարդիկ սխալ են մտածում եւ դատապարտված է իրենց միտքը, հավատացնում եմ ձեզ։ Գիտեք էլա դրանք է, չգիտեմ որտեղից է ահազանգը գալիս, բայց վստահորեն ոչ հայերի կողմից։ Հանդարտանք նաև ԵՊՀ-ում պրոֆեսիոնալ տասախոսների աշխատանքից ազատմանը։ Ինչ է կարծում, ինչով է դա պայմանավորված։ Խոսքինում է ընդիմադի պատգամավորներին, տասախոսներին էլ։ Ես կարծում եմ դա չի լինի, մարդիկ ավելի լրջախոհ կդառնան եւ այդ մարդիկ աշխատելու են։ Համենայն դեպս մեր ֆակուլտետին դա չի վերաբերում, հավատա։